Ասեմ ավելի, որ քո գլխի հետ ինչ որ բան է կատարում ու դու հոգեբանի կարիք ունես։ Եսի ավետ, եթե ուզում ես, որ մենք իրար հետ աշխատենք, ուրեմն տոնդ փոխի։ Ես լավ չեք սխում։ Չէ, ես Չնայած այս մարդու ծոցմոկների շնորհիվ է, որ դուք նստած եք։ Ինքներ ասել, որ այդ կնոջը առավանգել եք։